Ես Ավետն եմ, դուք գտնվում եք 963 կարաոկեում եւ մենք սկսում ենք։ Դաշտերով, լեռներով, ձորերով, մոտդ եմ գալիս։ Ես ուզում եմ խփեմ ֆռամ։ Չէ, չեմ եղել կարաոկեում, ես միշտ ամաչել եմ։ Իսկ բացի Այդ ամենից հետո լավ երգել եմ, այդ ինձ թվում էր մենակ, հաջորդ օրը հասկացա, որ պետք չէր։ Every night in my dream։ Ապրես, սուր փուլ միացում, հա, ձեր ոսկի։ Իսկ դե ուրախ ենք ձեր համար։ Չէ, առաջի փուլում դու տվեցիր հնարավորություն, բայց պիտի տայիր միանգամից առաջնահերթություն հաշմանդամներին։ Չկա, հասկանում ես, չկա վերաբերմունք։ Որքան եմ ես տանջվել, առանց քո սիրո, ջահել կյանքն է մի մաշել։ Բրավո! Բրավո! Նա նորմալ ծափ տվեք։ Բրավո! Երազանքների բարի փերի, քեզ խնդրում եմ, մեր երազը բարդու կատարի։ Կարաոկե 963, երկու թիմ, 4 ձայն ու տարբեր ոճերի երգեր։ Փոփ, ռոք, ռեփ, շանսոն, հայկական։ Երգիր մեզ հետ YouTube-յան եթերում։ Հա, նկարում ենք արդեն։ Մեկ անգամ Ջենիֆեր Հադսոնը անկեղծ սրտով խոստովանել է, որ կարաոկեում վաղ տարիքում երգելը նրան շատ է օգնել հետագայում կարիերան սկսելու հարցում։ Իսկ այս առիթով մեկ անգամ էլ անկեղծ խոստովանել է մեր հայաթի Վրթոն, ասելով. «Դե լավ, դե ախպեր, ես ու կարաոկեն ու ինձ պետք է»։ Ես ուզում եմ ասել, որ մի եղեք Վրթոյի պես, եղեք Ջենիֆերի պես, որովհետև գուցե դուք թաքնված տաղանդ եք, ուղղակի դրա մասին չգիտեք։ Ես Ավետն եմ, դուք գտնվում եք 963 կարաոկեում եւ մենք սկսում ենք։ Ներկայացնեմ իմ հյուրերին։ Մարդ, ով տապալել է հայտնի ժողովրդական մեկ ձեռքով ծափ չես տա ասացվածքի ամբողջ իմաստը։ Տերմինատոր ֆիլմից ոգեշնչվել է ու իր համար ընտրել է Տերմինատոր թամադա բեմական անունը։ Երկաթե կամքով, երկաթե ձեռքով ու վերջապես շատ կարծրատիպեր կոտրած հանդիսավար Էդմոն Հովակիմյան։ Ձեր բարձր ծափահարությունները։ Նա մաշել է բազում նոտայի տետրեր, նա մաշել է բազում սերիալի սցենարներ, նա մաշել է բազում թատերական պիեսներ, մաշել բազում հանդիսատեսի սրտեր։ Մարդ, ով 40 վայրկյանում այնքան անհարմար հարց է տալիս, որ շատ հայ լրագրողներ ուղղակի կերազեին ունենալ այդ տաղանդը։ Տաղանդավոր դերասան, իմ լավ ընկեր Սուրեն Պողոսյան։ Զույգ ծաղիկների համար դիմավորենք Ազամին ու հարսնակրոջը, քավոր կնոջը, հա, Օպա ջան, հա, անպայման, անպայման խմելու ենք այդ կենացը, ուղղակի մի քիչ սպասեք, այս բոլոր արտահայտությունները ամեն օր անդադար ասող մարդուն բոլորը ճանաչում են որպես պարող թամադա, բայց կարող էին ճանաչել նաև որպես ամեն Աստծո առավոտ կոֆե խմող թամադա, ամեն Աստծո օր կոֆեի սթորի անող թամադա, ի վերջո Արմենչոյի պապա թամադա, ակադեմիայի թամադա, մարդ, ով իմ լավ ընկերն է ու իմ կոլեգան նաև, տաղանդավոր հանդիսավար Ռազմիկ Պետրոսյան։ Բրավո։ Ուշադրություն, բիզնես լեդի, դերասանուհի, բլոգեր, մոդել, քանդակագործ, բրուտ, ատաղձագործ, բարի ու լավ մարդ, ակտիվ TikTok նկարող, մարդ, ով իր խաղընկերոջ կարծիքով ամենաարագն է լաց լինում նկարահանման հրապարակում, եթե դա իհարկե պետք է լինում։ Բազում անգամներ նշել է, որ աշխարհի շատ երջանիկ է, որ խաղում է հենց Սուրենի հետ։ Եվ ի վերջո, ձեր երեխաների սրտի արքայադուստր Թամի Սահակյան։ Ողջույն բոլորին, սիրելի հյուրեր, ողջույն ու շնորհակալ եմ, որ հյուրընկալվել եք իմ տաղավարում։ Ես անչափ ուրախ եմ ձեզ այստեղ տեսնելու համար, վստահ եմ դուք էլ ինձ։ Հատկապես իմ կուրսընկերները ինձ, հատկապես իմ կուրսընկերները ինձ հաղորդավարի կարգավիճակում վերջապես տեսնելու համար, չէ՞։ Այո, վերջապես ստացվեց։ Վերջապես Վերջապես ստացվեց։ Ես իմ ձգտող տեսակն եմ սիրում։ Շատ հանգիստ ենք քո եւ անձնակազմի համար։ Հանգիստ եք, շատ լավ է։ Դե ես հարց ունեմ։ Ասեք, հասկանանք, թե վերջին անգամ երբ եք եղել կարաոկեում կամ առհասարակ եղել եք, թե ոչ։ Անցած տարի եմ եղել։ Մեր ընկերներից մեկը ծնունդն էր, Սևակի։ Որոշել եք գնալ կարաոկե։ Սևակը տենց կրեատիվ տղա է։ Ես տեսել եմ այդ սթորիները ու ես գիտեմ դուք որ կարաոկեում եք եղել։ Ասեմ, որ ձեզնից հետո կարաոկեն մի փոքր Էդմոն ջան, դուք։ Վերջին անգամ կարաոկեում մի քանի ամիս առաջ եմ եղել։ Մի խոսքով հասկացաք։ Իսկ բացի Այդ ամենից հետո լավ երգել եմ։ Այդ ինձ թվում էր մենակ, հաջորդ օրը հասկացա, որ պետք չէր։ Իսկ կա հիմա կարաոկեն։ Հիմա թաղման բյուրո է տեղը։ Իմ երգերից հետո։ Սուր, դու։ Ես վերջին անգամ 3-4 տարի առաջ միամիտ ծնունդս էի նշում։ Էլի կարաոկեում։ Հա, միամիտ։ Բայց ոնց մի ամիտ, ուղղակի տենց գնում էիք, որոշեցիք ինչ ռեստորան գնաք։ Դե չէինք պլանավորել, ոչ միտեղ մեզ չէին սպասում, վերջի պահին մենակ այդտեղ էր դատարկ։ Գնացինք։ Շատ ուրախ եմ, որ կենց կարաոկեին եք հանդիպել։ Բայց աշխատողները նենց ուրախ էին, վերջապես երգող մարդիկ էին եկել։ Հա, հիմնականում տենց է, չէ՞, կարաոկեում երգում են։ Ես չէ, էլի։ Ուրեմն մնացած էի գնացել։ Մնացած։ Լավ, իսկ Թամի չէ, երբեք։ Չեմ եղել կարաոկեում։ Ես միշտ ամաչել եմ։ Այսինքն այդպես չի լինում։ Մի հատ ստոպ տվեք, գնանք գանք։ Ինչ պատկերացում ունի։ Բոլորիդ մութ անցյալը իմացանք, հասկացանք որտեղ եք ձեր երաժշտական քայլերը սկսել, իմիջիայլոց Ջենիֆերն էլ, ինչպես արդեն հասկացաք, հենց տենց է։ Ինձ հետաքրքիր է, թե դուք ում, որ հայտնի երգչի կամ երգչուհու հետ կուզենայիք ունենալ դուետ։ Հայ։ Ցանկացած։ Օ, լավ հարց է։ Իրականում Eminem, Bruno Mars, Adele։ Eminem, Bruno Mars, Adele։ Չի թողում ապրենք։ Չի թողում դուետ անեք, սենց ասեմ։ Չի թողում գործ ունենանք, ասեմ ավելին։ Այդքան շատ խոսեք անկեղծ, Էդմոն, եթե ուզում եք, ասեք ձեր պրոբլեմների մասին։ Պատմեք։ Դու ճանապարհներ տեսել ես։ Հանգիստ ինձ ասա Հրաչ ու թողեք մի րոպե։ Ասա։ Իրականում ես ում հետ որ կուզեի, ափսոս էլ չի ստացվի երբեք, որովհետև մանկուց երազանք եմ ունեցել Շարլ Ազնավուրին տեսնել ու իր հետ կատարում ունենալ ու անկեղծ sense La Bohème երգը, որը որ հայերեն տարբերակը փորձեցի երգել, փչացավ, որոշեցի գյոզել երգը արամ չանել, բայց հիմա անկեղծ չկա որևէ մեկ ում հետ կուզեի։ Էդմոն, ես ուղղակի կուզենամ, որ այս մեր վերջին հաղորդումը չլինի, որտեղ ոնց որ ամեն ինչ ստատիստիկան տանում է, որ ուր դու գնացել ես, մի բան եղել է։ Բայց մի երկու հաղորդում կա, կասեմ կտեղ անպայման քեզ հյուր որ Խնդիր չկա, փակեք բոլոր հաղորդումները, փակենք միասին։ Լավ, բացատրեմ առաջին փուլի կանոնները։ Ուրեմն առաջին փուլում մասնակիցներից մեկը երգում է երգ։ Երգում բաց են թողնված բառեր եւ մասնակիցը պետք է արագ կողմնորոշվի ու լրացնի երգվող բառը հայերեն լեզվով։ Ամեն ճիշտ գուշակված բառը արժե 1 միավոր։ Եվ ցանկացած փուլ մենք սկսում ենք ենթափուլային խողով, իմ քյավառցի տեսակը չի կոտրվում։ Ենթափուլային խողով, որը կոչվում է ես ասեմ, ես ասեմ, ես ասեմ, ես ասեմ։ Մի անգամից գնացինք։ Եվ այսպես մեր առաջին ենթափուլային խաղում մենք ձեզ համար առանձնացրել ենք soundtrack-եր։ Ես իմ ձայնով երգելու եմ soundtrack-երը եւ դուք փորձելու եք գուշակել, հասկանալ որ ֆիլմից է։ Ով առաջինը գուշակում է, նա էլ ստանում է միավոր։ Համաձայն եք։ Ահավորը այ հիմա կտեսնենք։ Գնացինք։ Հարի Պոտեր։ Ապրես, մեկ միավոր։ Ուշադրություն։ Հարի Պոտեր։ Սուր թուլ միացում, հա, ձեր մոտ։ Ուշադրություն։ Every night in my Titanic։ Ապրես։ Titanic։ 1-1։ Ուշադրություն։ That's not the shape of my heart. Soundtrack, հա։ Soundtrack-ը իհարկե։ It is a Ոնց է կինոյի։ Տա-նա-նա-նա։ Լեո, ապրես, ճիշտ է։ Կիլլերի մասին, այո, Լեոնի երգն է, որտեղ հայտնի։ Ես ձայնը անջատած եմ նայ։ Չես խոսում։ Էտա։ Լավն էր։ Okay, լավ, 2-1 է հաշիվը։ Հաջորդը։ I want to spend my lifetime loving you. Այս մեկը մի քիչ բարդ է։ But there is only life I ever do. Օպերատորներից ձեզ հուշում են։ Զորո։ Այո, ճիշտ է, Զորո։ Շատ է, Դավիդին եկեք մի հատ առանձին այս հատուկ շարժումների համար ծափարենք, մերսի, Դավիթ։ 2-2 է հաշիվը եւ վերջին վճռորոշ երգը։ Ես չեմ մասնակցում։ Ուշադրություն։ Բան, телохранитель, ճիշտ է, ճիշտ է, ճիշտ է։ Ապրես, այս է պայքարը, այս է պայքարը։ Կարևոր է որ պայքարը։ Телохранитель։ Այս է կարևորը, որտեղ soundtrack-երը երգում լսում։ Պայքարը թեժ է։ Դու հələ չես տեսել ես հայկականները ոնց եմ երգում։ Ոյ, խզանում։ Դու Հարսանիք էլ կերգես։ Հարսանիք դեռ չէ, որտեղ չեմ ուզում ձեր գործին խփեմ, առանձնապես ձեր գործին էլ չեմ ուզում խփեմ։ Ես կարող հայտարարեմ։ Ինչքան վարեմ, այդքան։ Ուշադրություն, երգվելու երգերն են, այսինքն երգեր, որոնցից առաջինը, չէ՞։ Առաջինը իրանք են ընտրում։ Կամի Friends Արամ M. Պետրի, բայց դու չես գալիս եւ Արամ M. Պետրի Իվետա դաշտերով։ Որն եք ընտրում դուք Սուրեն եւ ով է երգում ի վերջո։ Ընտրում են, մնում է մեր վրա։ Ես եմ երգում։ Սուրենն է երգում առաջինը։ Դաշտերով։ Դաշտերով։ Հիշեցնեմ, որ երկրորդ փուլում մեր մոտ արտասահմանյան երգեր են։ Բան, դաշտերով։ Դաշտերով շատ բարի։ Որը մնաց։ Մնաց, բայց դու չես գալիս։ Բայց շատ լավ երգ թողել ձեզ։ Շատ ընտիր երգ ա, ոնց։ Հատուկ ձեր համար։ Սուր։ Բայց ունես լավ Կարաս տղա ես, փոխես դու, հետ։ շատ լավ տղա ես դու անկեղծ։ Մերսի։ Շատ եմ Մալադեց, սիրում երեխեք, ձեր այս սենց պետք է լինի։ Սուր, մենք ուշադիր լսում ենք քեզ, համեցիր պարա հրապարակը, երգա հրապարակը, ամեն ինչ Դրանք քո։ հայտարարենք։ Իսկ հիմա Սուր, մենք ուշադիր լսում ենք քեզ։ Ես Ծափեր, այս երգը ծափեր։ շատ եմ։ Այ ոնց է երևում է մի անգամ։ Մարմար մարմինը տալար, իմ յարի բոյաչինա։ Լավ է, չէ՞ երգում։ Թամամ աշխարհման եկան, աղշուն ջան, ես քեզ կտա։ Երվում եմ, երվում եմ իմ սրտի մեջ կարող։ Հերվում եմ, հերվում եմ, երբ եմ գալու քեզ մոտ։ Իվետայի ձենով։ Սիրտս քարե աչիկյան, ինձ թողել ես առանցյան։ Ես տխուր ու դարդիման, ուռեն ու բախտի նման։ Շոկա։ Երվում եմ, երվում եմ իմ սրտի մեջ կարող։ Ձեռքերը, ձեռքերը բարձր։ Հերվում ես, հերվում ես, երբ ես գալու ինձ մոտ։ Օտարու համայնքի ճամփեքով։ Ես ուզում եմ խփեմ վրա։ Խփի վրա։ Քեզ հասնեմ արևոտ երկնքով։ Նաշտերով, լեռներով, ձորերով, մոտդ եմ գալիս։ Անամպեր է սիրտս, լեռներով, ձորերով, որ գտնեմ յարիս։ Դու նարի հոգիս, դաշտերով, լեռներով, ձորերով, մոտդ եմ գալիս։ Դու ես ուշքում միտքս, լեռներով, ձորերով, որ գտնեմ յարիս։ Վերջ տուր տաճակիս։ Բրավո, բրավո, բրավո։ Սուր, սենց ասեմ, շատ լավ է, որ դու սկսեցիր, ու նաև շատ վատ է, որ դու սկսեցիր։ Լավ է, որ հաղորդումը սկսվեց լավ կատարմամբ, բա հետո, բայց ախպեր։ Դե հետո պայքար եք, ինչ ասեմ։ Հետո ավիր եք։ Սուրեն, Բոլոր միավորները բոլոր հավաքել են։ բառերը գուշակել ես։ Ա, դե Սուրան։ Սա փառը, ես ավելին ասեմ, ես ուզում էի նստեի մեջքով, ուղղակի ես խփեի, պտտվեի, ասեի, ես ընտրում եմ Սուրենին։ Ոտով, Ընդ որում Հա, այս Սուրենը գուշակել է լրիվ օքեյ, ապագա էլ է գուշակում, շատ Բաժակ Ձեռել նայել։ եմ նայում, բաժակել եմ Բրավո։ նայում։ Թանկը ձեռս տամ նայ, էլի, դե քո համար ես երգեմ։ Չէ, բախե, նայ, բայց օրինակ ճիշտ չէր, առաջի փուլում դու տվեցին հնարավորություն, բայց պիտի տայիր միանգամից առաջնահերթություն հաշմանդամներին։ Չկա, հասկանում ես, չկա վերաբերմունք։ Բայց ինչ գիտես, իրա մոտ սա օքեյ ախպեր։ Դե հիմա երևում է, ինչ Ինչ գիտես, սա օքեյ էստեղ, որ չի։ Շնորհակալություն Սուրեն, մեզ սենց լավ ոգևորելու, ասեք, անպայման Սուրենի երգելու մասին կարծիք եմ ուզում լսել մեկնաբանությունների բաժնում, կսպասենք ձեր կարծիքներին։ Հիմա հասկանանք ձեզնից ով է երգում։ Ուդաչի։ Փորձում երգել։ Փորձում չէ, խնդրում եմ։ վստահ։ Մենք Փորձում հո միասին երգել։ կերգենք, Էդմոն, մենք ուշադիր Որ լսում ենք միկրոֆոն էլ քեզ։ ունեմ ես, գնաց։ Գնացինք։ Բառերը չգիտեմ։ Գիտես, գիտես։ Ախ սիրելիս, դու չգիտես, որքան եմ ես տանջվել, առանց քո սիրո, ջահել կյանքն է մի մաշել, ես ուզում եմ, որ քոնը միշտ լինես, ես ուզում եմ, որ միայն ինձ մոտ լինես, բայց դու չես գալիս, միայն քո մասին եմ լալիս։ Ապրես։ Քեզ եմ կարոտել, արի մոտս, սիրելիս, ես կանչում եմ քեզ, ու անընդհատ սպասում, երեկոն նստած, քո ճամփին եմ ես նայում։ Բրավո։ Ասա, ասա։ Էդմոն, 4 ճիշտ միավոր, շատ լավ է։ Հաշիվը համարյա հավասար է։ 6 4 Սահկյան քո թամադա չենք եղել, Ռուսաստան գիտես ինչ գործեր ենք արել։ Ես Ու երկրի մենք տակ տաքսի ենք քշում։ Ու մենք հաշիվն ամփոփում ենք, առաջին փուլի հաշիվը 6-4 է օգուտ Սուրենի և Թամիի թիմի, ու մենք անցնում ենք միանգամից երկրորդ փուլ։ Բացատրեմ երկրորդ փուլի կանոնները։ Ուրեմն այն մասնակիցը, ով ցույց չի տվել իր տաղանդը առաջին փուլում, հիմա ձեր աստեղային ժամն է, որովհետև դուք հիմա երգելու եք արտասահմանյան երգացանկից։ Ես ուզում եմ ձեզ նշել երգերը, որ դուք հասկանաք ու պայքարեք այդ երգերի համար։ Adele, Rolling in the Deep և Michael Bublé, Sway։ Rolling in the Deep։ Չէ, անպայման պիտի ենթափուլային խաղա։ Էս լավ, էս չենք անի, որ հասկանան ինչքան թլիկ եմ ես ու ինչ թլիկ մարդու են աշխատավարձ տալիս։ Ենթափուլային խաղը կխաղանք, որից հետո կշարունակենք։ Մենք անցնում ենք ենթափուլային խաղ, որը կոչվում է խառնած բառներ։ Ենթափուլային խաղի կանոններն եմ հիմա բացատրում։ Էկրանին հայտնվում է երգ, պետք է արագ գուշակել, հասկանալ, որ երգի մասին է խոսքը ու երգել։ Ով առաջինը գուշակում է, ինքն էլ ընտրում է երգը։ Ուշադրությունը Հիմա էկրանին։ հարցը էլի, տողերը հերթականությամբ չի։ Տողերը հերթականությամբ չի, բառերը լրիվ խառնված են, հենց որ ոնց կարող եք գուշակել։ Ախ, շատ եմ սիրում այնքան հայտնի երգը։ Ասեմ, երազանքների բարի փերի։ Ճիշտ է, բայց պիտի երգես։ Բան, մեսին, Կարամ ես երգեմ։ փոքրիկ լուսին, քեզ խնդրում եմ, ինձ հիմա դիր քո ուսին։ Ինչ էր։ Որ երկուսով փայլենք ու շողանք, որ բոլորին թվա թե կա երկու լուսին, երազանքների բարի փերի, քեզ խնդրում ենք մեր երազը վարդ ու կատարի, ու մանուկների, ու մանուկների։ Երեխեք, հենց դուք էլ մյուս տարի կգնաք մանկական Եվրադասին երկուսով։ Բայց մանկական, Բայց այդ շորերով, տենց աստղիկների շորերով։ Դե հիմա, քանի որ հաղթել են, Ռաս, ստացվում է, որ Թամին պիտի, դե հա, պիտի հասկանան, ով է ընտրում։ Ո՞րն ես ընտրում, որ երգ ես Rolling ընտրում։ in the Deep։ Ո՞րը? Rolling in the Deep։ Դե եկեք ծափահարենք մեր գեղեցկուհուն ու հրավիրենք երգը կատարելու, վստահ եմ, որ շատ լավ ա լինելու, առավել քան համոզված եմ։ Լավ էլ խզանում է, բավական։ Գնացինք։ There's a fire starting, reaching a fever pitch and bringing me out of dark. Finally, I can see you crystal clear. Go ahead and sell me out and I'll lay your just been. See how I live with every piece of you. Don't underestimate the things that I will do. There's a fire starting in my heart, reaching a fever pitch and bringing me out of dark. The scars of your love remind me of us. They keep me thinking of we almost had it all. The scars of your love leave me breathless. I can't help feeling we couldn't have it all. Rolling in the deep. You had my heart inside your own, and you played it to the beat. Բրավո, Թամ, իդեալական էր, շատ լավ էր, շատ լավ երգեցիր, 6-ից 6 միավոր ունես, քո թիմին բերում ես 6 միավոր, Վերջն եք դուք, կարող ես զբաղեցնել Էս քո են տեղը։ դեպքեր, որ բառերը գիտեի, պրոստը լավ չի երգում։ Ես հպարտանում եմ։ Էդ շատ լավ է։ Թու Արմեն տանը լավ էր երգում, թու։ Ռազ, Այսքանից հետո, Այսքանից հետո։ Ինչ ռազ, ինչ ռազ, Ինչ ռազ։ Ռազ, ինչ ռազ, հեսա տես ինչ ռազ, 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 ռազ։ Эх, ռազ, ещё раз։ Դե տեսնենք ռազ։ Գնացինք։ When Monday, Monday stops to play. Dance with me, make me sweat. Ապրես։ Like a lazy ocean, touch the shore. Բրավո։ Hold me close, sway me more. Like a bather in the breeze. Sway with me, sway with me. When you dance, you have a way with me. Stay with me, sway with me. Other dances may be on the floor, but my eye will see only you. Only you have the magic technique. When we sway, I go weak. I can hear the sound of violins long before it begins. Make me feel as you all you know. Sway me smooth, sway me now. Բրավո։ Ես ասեմ, սիրելի YouTube-ասերներ և բոլոր իմ հաղորդումը դիտողներին, եթե ուզում եք նաև երգող թամադա, ոչ միայն պարող թամադա, ես հեռախոսի համարը անպայման նկարագրության բաժնում կգրեմ։ Ռաս շատ լավ է։ Սա գործերը տարավ ձեռներից։ Շատ լավ է, շատ։ 5 միավոր ունես։ 5 միավոր, չէ, 10-ն ա։ 5 միավոր ունես։ 5։ Եվ այսպես ամփոփենք փուլի հաշիվը։ Փուլի հաշիվը 6-5, իսկ ընդհանուր խաղի հաշիվը 12-9, ու մենք միանգամից անցնում ենք երրորդ փուլ։ Բացատրեմ երրորդ փուլի կանոնները։ Այս անգամ խմբի մասնակիցները երգում են երկուսով, հավասարաբար կիսելով, հավասարաբար կա հայերենում տենց բառ։ Այո։ Հավասարաբար, լավ, շատ լավ է։ Հավասարաբար կիսելով երգի բառերը, երգի հատվածները։ Այսինքն երգում եք դուետ։ Մենք հիմա կտեսնենք ինչպիսին է հանդիսավարների դուատը, դուատը, ինչպիսին է հանդիսավարների դուետը և ինչպիսին է սերիալային ընտիր զույգի դուետը որպես երգիչներ։ Բայց կրկին սկսում ենք ենթափուլային խաղով, որը կոչվում է հաստատ կա, հաստատ կա, հաստատ կա, ուղղակի ես երևի չեմ։ Եվ այսպես ինչ է իրենից ներկայացնում հաստատ կան, հենց հիմա բացատրեմ։ Ես ձեզ ասում եմ բառ, դուք բառով երգում եք երգ։ Այնքան մինչև որ ինչ-որ մեկի երգերի երևակայությունը սպառվի։ Ու հաղթում է նա, ով որ ամենաշատն է։ Խնդրում եմ հստակ։ Մենակ հայերենով այդ Հայերեն բառը։ միայն բառը։ Չէ, նաև ռուսերեն, անգլերեն։ Օրինակ, արև բառը փոխարինելով sun և song։ Օրինակ դուք այդ բառերը չինարենը գիտեք։ Եթե չինարենը իմանաս երգես, ու մենք հետո հաղորդումից հետո ստուգենք։ Այ, հաղորդում։ Չինարեն կերգես։ Okay, ուշադրություն։ Բառն է ջան։ Դե երգի չինարեն։ Ջան, խափամա, ջան, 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 ջան։ Ջան, իմ գնդակ, իմ գնդակ, կարմիր կանաչ Ջան, իմ գնդակ, իմ գնդակ։ Hey ջան, Երևան, ստոլիցա всех армян։ Ոնց է, որ թամադա եք, hey ջան, ջանը շատ կա ախր, ասա դու, սուր։ Ջան, բանը, հեսա ասում եմ։ Նայ, սա սկսում եմ։ Ինգա Անուշյանն է։ Ջան, հա, ջան, ջան, everybody move your body, we are dancing նոր պար, ջան, ջան։ Hey ջան, հապ, ау, չէ, վայ։ Եթե երգում եք, երգը պարթում եք, ուշադիր եղեք։ Հա, Եթե okay, մի վայրկյան։ իրանց երգած երգը երգում եք։ Հա, մի վայրկյան։ Հիշում եք։ Մամ ջան, մամ ջան, ջանի ղուրբան։ Ապրես։ Մեկ, երկու, Արա ջան, ինչ բառա որ տվել ես։ 4, Ոչ ռուսերեն թարգմանություն է, ոչ անգլերեն։ 6, Ջանա, ջանա։ 7, Ты моя, танцуй, танцуй для меня։ Ջանա, ջանա։ Կաստի ջանա։ Երգա։ Ջանա, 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 իմ լավ անուշ բանա։ Դու դες տեղ ես եկել, որ հիմա ոնց Ջանա, լսի որ կարիոկ էր։ Թամադա երգ է, Սասանիկի երգի բան։ Բայց դու անարդար ես։ Անարդար չէ։ Սա թամադայական Հիմա բառ է։ հաղթեցինք թե չէ վերջացա։ Սա հարսանեկան բառ է, իրենց բառն է։ Մի րոպե, Այո։ ես Ռազմիկի վրդովված դեմքը տենալուց հետո Ես ես գնում ուղղակի եմ։ Քեզ սիրում եմ ջանս, Բայց ջանա։ կարար Բայց վաղ ուղղակի ասել, չէ՞։ ուղղակի Օրինակ, վաղն է։ այսօր ասել։ Լավ, եկեք ամփոփենք։ Հիմա կռվել ենք։ Դե հա, ստացվեց, որ կռվեցիք։ Ռազմիկը և Էդմոնը ընտրում են, Սա ուղարկում են, հասկանանք ինչ ասում։ ուղարկում են Եվրատեսիլ։ Չէ, ընտրում են երգերը։ Ուշադրություն, երգերն են Արամ Էմ Պետրի, Կուզես և Հայկո Երևանի գիշերն։ Ողբերական Երևանի գիշերներում էլի, հաստատ Երևանի գիշերն եմ։ Ես Սկիզբը հիշում ես, Երևանի գիշերներում։ Բայց սկիզբը ասա։ Հենց Երևանի գիշերներում Լուսնյակ է գլորվում ու հեռավոր Այդ գիտեք, հաստատ գիտեք։ Միացրեք, միացրեք։ Մենք ուշադիր լսում ենք, գնացինք։ Վայ, շատ եմ սիրում ձեր ճաշակը։ Ջան։ Երևանի գիշերներում լուսնի ափսեն է գլորվում ու հեռավոր արվարձանում արծաթե հետքն է իր թողնում, երբ միայնակ եմ ես լինում, քայլերն այստեղ են ինձ բերում և հուշերից լքված այգում ես անցյալիս եմ հանդիպում։ Իմ հուշերի անհատակ ջրհորում քո խենթացնող կիսադեմք նելովում Ես հոգնեցի այս տխուր քաղաքում ու չկա ազատում։ Իմ հուշերի անհատակ ջրհորում դու իմ անունը տալիս ու կանչում։ Ես հոգնեցի այս տխուր քաղաքում ու չկա ազատում։ Իմ քնքուշ է պահել։ Խոսքերն շատ լավ է, խոսքերն ավելորդ է։ Ես անկեղծ եմ ասում, բայց հանուն արդարության ես չգիտեի, որ դուք երկուսդ էլ այսքան լավ եք երգում ու ամենակարևորը գիտեք, որ նա սիրելի դիտողներ, YouTube-ասեր հասարակություն, որ մեր մասնակիցները իրոք չգիտեն, թե ինչ երգերի մասին է խոսքը լինելու նախապես, այսինքն ոչ մեկ նախապես ձայնավարժություն արած ու պլանավորած չի։ Դրա համար եկեք տղերքին մի հատ բարձր ծափարենք, 6-ից 6։ Բրավո։ Զբաղեցրեք ձեր տեղը, շնորհակալություն։ Բայց ասեմ, այն էմոջին ինձ օգնեց տխուրի, բա ով չէ հիշում տխուրը։ Դե հենց դրա համար ենք դրել։ Իսկ հիմա Սուրեն եւ սիրելի Թամի։ Տես, քո դիմաց կանգնած եմ ես, մի տղա, ով պարզապես շատ սիրում է քեզ, իմ աչքերն ես դու, քեզանով ես այս կյանքում, զգացմունքներս եմ կարդում, որ սեր ունեմ մարդուն, կուզես աշխարհն առանց քարտեզ, դու միայն ասա, ինչ որ կուզես, կուզես, քեզ համար հորինեմ, արևի փոխարեն, մեծը ավելի, դու կուզես, արերից հենց հիմա, կշարեմ քո դիմաց, անունը քո էլի, ամեն, ամեն ինչ ինչ որ կուզես։ Բրավո! Բրավո! Մի հատ նորմալ ծափ տվեք։ Բրավո! Ծափ տվել, ծափ տվել։ Ես ուղեկցեմ։ Ծափ տուր։ Բրավո! Այստեղ ինչքան կարող մեկ հատ ալիս ա։ Բանը կարա, հասկացա։ Ես ձեր թիմային տեսակն եմ սիրում ու այս վերաբերվում է երկուսիդ էլ, երկու թիմերին էլ, բրավո, անկեղծ։ 6 միավոր, բրավո։ Խաղի հաշիվը, փուլի հաշիվը 6-6 է, իսկ ընդհանուր խաղի հաշիվը, քանի որ ես մաթեմատիկայից թույլ եմ, հիմա իմ գործընկերները ինձ կհուշեն։ 18-15 իմ մաթեմատիկայի ուսուցչուհին, այո, վստահաբար չի հպարտանա ինձնով, 18-15 հաշվով հաղթում է Մենք ռևանշ ենք Սուրենի, պահանջում։ Մենք ռևանշ ենք պահանջում։ Սուրենի և Թամիի թիմը, ապրեք։ Մերսի շատ։ Նայ, ծափ չեն, այսքան չուզող մարդ չի լինի։ Իսկ դե ուրախ ենք ձեր համար։ Ինչքան անդրանիկ դուք եք վարում, մի հատ ծափ տվեք։ Հա, ինչ կապ ունի, վարել է քո բանջարին վնաս չէ։ Մեր գործի մեջ չի մտնում ծափ տալը, մեզ վարել է մտնում քո ասել բանջարին վնաս ծափերը։ Քանի որ ոգևորությունը զսպել անհնար է, ես առաջարկում եմ բոլորս միասին վայելենք մեր վերջին երգը։ Գնացինք։ Գնացինք։ Հետաքրքիր է ինչ երգ։ Հանդիպեցի մի սիրուն, Բոլորս միասին։ Երբ տեսա ինձ ասացի, ուրիշ սեր չկա, չկա։ Երբ տեսա անզոր դարձա, խոսքս կորցեցի, միտքս կորցեցի, բայց ավաղ հիմա չգիտեմ որտեղ նրա, ես հիմա փնտրեմ, չգիտեմ անունն անգամ, որ նրան գտնեմ, չգիտեմ էլ ում հարցնեմ, թե ով է նա, եթե դու գիտես, Եթե դու գիտես, ասա նա, ով ա, ով ա, ով ա, կրկին մենք հանդիպելու ենք, վստահ եմ ասել, որ կարող եք դուք էլ մեզ հետ երգել, որովհետև մենք էլ կարող ենք փորձել ձեր երաժշտական տաղանդը։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Եթերում ես էի Ավետը, կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Ինչպես կնա, ով ա, ով ա, ով ա, ասա նա, ով ա, ով ա, ով ա, որտեղ բնել նա, ով ա, ով ա, ով ա։ Ապրեք։ Կարաօկե 963, երկու թիմ, չորս ձայն ու տարբեր ոճերի երգեր։ Փոփ, ռոք, ռեփ, շանսոն, հայկական։ Երգիր մեզ հետ YouTube-յան եթերում։